Նամաստե։ Այս պրակտիկան նորից մարզում է մեր ուղեղի կիսագնդերը, բալանսավորում։ Թե ինչի է դա կարևոր, ինչի է պրակտիկան մտել օրինակ մեր S-training-ի, հա, մեջ, դրա մասին ես առանձին նյութ եմ խոստանում պատրաստել, հենց ուղեղի մարզման կարևորության մասին, որտեղ ավելի մանրագրկիտ կներկայացնեմ։ Այս պահին ուղղակի կատարենք վարժանքը ու փորձենք հմտանալ։ Տեսեք, աշխատում ենք մատերի ծայրի բուտման ցուցամատ այս փափուկ հատվածների հետ, թմբիկների հետ։ Ֆալանգները չենք օգտագործում, այսինքն ավելի ստորին հատված չենք գնում։ Բռնում ենք մի ձեռքով, էականջի կարող եք հակառակից սկսել, մի ձեռքով ականջի բլթակից, մյուսով քթի ծայրից, փոխնաշար ուղիղ և փոխում ենք տեղերով։ Բռնեցի, ամուր չեմ սեղմում, գերջանք չեմ անում, ուղղակի նուր փպվում եմ, բռնում եմ։ Սկզբում կարող է լինի շատ դանդաղ, հետևեք, որ մեկ աջ ձեռքն ա վերևից լինում, մեկ ձախ ձեռքն ա վերևից լինում, խաչը հա տեղերով իրենք փոխվում են։ Երբ որ զգում եք դանդաղը ստացվում ա ձեզ մոտ, ինքը սկսում ա արդեն տեղի ունենալ շատ արագ։ Երբ որ արագնել ենք հմտանում, այստեղ ավելանում ա արդեն պարանոցի վարժություն։ Տեմպը պահում եմ, բայց պարանոցս դանդաղ տեղափոխում եմ։ Մեկ աջ, մեկ ձախ։ Եթե նկատեք, պարանոցը ավելի դանդաղ է շարժվում։ Ու այսպես կարելի է հնարավորինս արագացնել։ Եվ կատարում ենք միջինում 2 րոպե, հա, նվազագույնը 2 րոպե ու հետևելով մեր ցանկության, հա, պարզասկզբում դանդաղա լինում, դանդաղ մշակում ենք, հետո ըստ ինչի եմ 3 աստիճանով ասում, որովհետև մեկի մոտ շատ արագ կստացվի ինքը կուզի խորացնել, մեկի մոտ դեռ որոշակի ժամանակ կպահանջի։ Շնորհակալություն։